Տարթարների գործը լիովին տեղավորվում է այդ շրջանակներում։ Ընդհանրապես, երբ որ մենք խոսում ենք այս ռեժիմի գործելաոճի մասին, սեփական քաղաքական ընդդիմախոսների բռնաճնշումների ենթարկելու համատեքստում, այս ամենը ընդհանրապես նորություն չէ։ Մենք ընդամենը վերջերս տեսանք, որ Իմնեմնի մի փոդքասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի կալանքը ապօրինաբար երկարաձգվեց 3 ամսով, եւ քաղաքբանտարկյալ Նարեկ Սամսոնյանը հայտարարեց անժամկետ հացադուլ։ Հացադուլի 7-րդ օրն է այսօր արդեն, եւ օրեր առաջ էլ մենք տեղեկացանք, որ հացադուլավոր քաղաքբանտարկյալ Նարեկ Սամսոնյանին ոչ ավել ոչ պակաս տեղափոխել են պատժախուց, որը որ հերթական ապօրինությունն է, հա, որը որ տեղի է ունենում ռեժիմի կողմից սեփական քաղաքական ընդդիմախոսներին ճնշելու համատեքստում։ Թե սրբա Գիտեք, այս գործը բավականին լայն հասարակական հնչեղություն ստացավ, եւ ես չեմ բացառում, որ այո, նաեւ ճնշումների որոշակի արդյունքում տեղի ունեցավ այն, ինչ որ նշում եք։ Ես նշում եմ, որ ընդհանրապես թե 18 արդարների դատավարությունը, հա, սրբազան պայքարի նկատմամբ բռնաճնշումները, թե քաղաքական այլ ընդդիմախոսների նկատմամբ տեղի ունեցող բռնաճնշումները, մասնավորապես Իմնեմնի մի փոդքասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի ապօրինի կալանավորումը, դրանք մի կաթսայի մեջ են ըստ էության։ Այդ կաթսան կոչվում է քաղաքական բռնաճնշումներ սեփական քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ, հա, կապ չունի, թե դու որ թևից ես, այսպես ասած։ Եթե դու ռեժիմի դեմ ես, ապա բռնաճնշումների ենթարկվելու սուբյեկտ ես։ Եվ այս համատեքստում ես շատ կարևոր եմ համարում, որ բոլոր քաղաքացիները, բոլոր հասարակական, քաղաքական ուժերը ընդդիմադիր իրենց ձայնը բարձրացնեն այս բռնաճնշումների դեմ։ Քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանը հայտարարել է հացադուլ առաջին հերթին իր նկատմամբ տեղի ունեցող ապօրինության եւ իր անհապաղ ազատ արձակման համար, եւ բացի դա նրա պայքարը բոլորիս համար է, բոլոր քաղաքական բանտարկյալների համար է, եւ բոլոր քաղաքական հասարակական ուժերը պետք է ոչ միայն սատար կանգնեն Սամսոնյանին իր պահանջի եւ պայքարի համատեքստում, այլ բոլոր քաղաքական բանտարկյալների համար պետք է արվեն գործնական քայլեր նրանց ազատության համար։